կորոնավիրուսը, COVID-ը, պարոն Թորոսյան, մենք ինչ իրավիճակ ունենք կորոնավիրուսի հետ կապված։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ներկայացնեմ թվերը այսօրվա, որ արդեն իհարկե հրապարակվել է, սակայն արդեն օգտագործենք։ Այսօր նոր դեպք ունենք 1785, նախորդ օրվա 1563-ի համեմատ, բայց տեստերի քանակն էլ ավելի շատ է, քան նախորդ օրվանը, այսինքն հարաբերական կայուն վիճակ ունենք և մի փոքր բարելավված, եթե համեմատենք մոտ 3 շաբաթ, 4 շաբաթվա վաղեմության թվերին, այսինքն հիվանդանոցային ֆոնդից անհրաբերնվածությունը արդեն ավելի տանելի է։ Մենք Երևանից չունենք քաղաքացիներ, որոնք գտնվում են ծանր վիճակում, և մենք նրանց չենք կարողանում տեղավորել, այսինքն բոլորին տեղավորում ենք, և հույս ունենք, որ այս իրավիճակը առնվազն մոտակա մի քանի շաբաթներին կպահպանվի, իհարկե մեր բոլորի, մեր ազգաբնակչության օգնության, որտեվ կրկին կանոնների պահպանումը շատ կարևոր է։ Մնացած մասով կարծես թե արդեն ասացի, հիվանդանոցները շարունակում են աշխատել նույն ռեժիմով, դեռ փակելու մասին չենք մտածում, մտածում ենք արդեն ձմեռային սեզոնին պատրաստ լինելու մասին, որովհետև հիմա էլ քննարկումներ են գնում համաշխարհային ակադեմիական շրջանակներում, որ այո, հնարավոր է նորից անկում, բայց կրկին աճ 2-3 ամիս ինտերվալով, և ամեն դեպքում համակարգը մնում է միշտ պատրաստ իր առջև դրված խնդիրը լուծելու համար։ Եթե կոնկրետ հարցեր կլինեն, կպատասխանեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Այնուամենայնիվ պետք է արձանագրել, որ էլի COVID-ի հետ կապված զարգացումները ընթանում են աշխարհում այն տրամաբանությամբ, մոտավորապես այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ մենք անխատեսում էինք, որովհետև վերջնարդյունքում ըստ էության, եթե ոչ բոլոր երկրները, առնվազն երկրների մի շատ հատված, անկախ կարճ ժամանակաշրջանում եղած արդյունքին գալու և մոտավորապես նույն արդյունքներն են ունենալու։ Օրինակ, մի ժամանակ կար, երբ որ Հայաստանը 100 000 բնակչի թվով աշխարհում ամենաբարձր վարակելության ցուցանիշներ ցույց տալիս, բայց հիմա, երբ որ վիճակագրությունը նայում ենք, այս ցուցանիշը դառնա փոխանցիկ։ Այսինքն, ինչ որ մի ժամանակ Հայաստանն է, ինչ որ մի ժամանակ Վրաստանն է, ինչ որ մի ժամանակ ենթադրենք, ինչ որ Եվրոպ, Իտալիան, ինչ որ մի ժամանակ Բելգիան, ինչ որ մի ժամանակ Իսպանիան, ինչ որ մի ժամանակ Միացյալ Նահանգներն են, ինչ որ մի ժամանակ Բրազիլիան, այսինքն նկատի ունեմ աշխարհի 100 000 բնակչի թվով առաջատարը, և իհարկե ես հույս ունեմ, որ մենք այդ առումով մեր պիկը հաղթահարել ենք, չնայած էլի անկանխատեսելի չի կարելի բացառել, այսինքն այս ցուցանիշը ըստ էության բոլոր երկրները, քանի դեռ չեն հասցրել պատվաստանյութ, այս ցուցանիշը բոլոր երկրները փոխանցիկ դրոշի նման վերցնելու են և վերցրել են, և շատ քիչ երկրներ կան այսօրվա դրությամբ, որ այս ցուցանիշը դեռ չեն ունեցել, ինչ որ մի շաբաթ կամ մի ամիս իրենք եղել են աշխարհում 100 000 բնակչի թվով ամենաբարձր վարակելիություն ունեցող երկիրը, և ըստ էության սա այն ժամանակ մեր կանխատեսումներ, որ այդպես էլ լինելու է, և ցավոք սրտի այդպես էլ պատահեց։ Հիմա մենք պատվաստանյութի ձեռքբերման հետ կապված այս ընթացքում աշխատանքները չենք դադարեցրել, ճիշտ է, և արդեն ունենք որոշակի պայմանավորվածություններ։ Այո, պարոն վարչապետ, ես մի անգամ նշել եմ, մենք ունենք արդեն վճարած կանխավճար, նաև բյուջետային քննարկումների ժամանակ են բարձրաձայնել ազգային ժողովում, միջազգային մի հավաքական գնումների պլատֆորմի, որից օգտվում են աշխարհի մոտ 180 երկրներ, այսինքն այդտեղ հավաքված են բոլոր արտադրողների այն պոտենցիալ պատվաստանյութերը, որոնք ունեն մեծ շանսեր ապագայում վերջնական գրանցում ստանալու, մոտ այս պահի դրությամբ մինչև 10 թեկնածուի մասին է խոսքը, և նրանցից որը կհաստատվի, մենք հնարավորություն կունենանք ձեռք բերելու, ինչպես ին նշած, բազմաթիվ երկրներ, մենք պատվիրել ենք նախնական մեր բնակչության 10% չափով, այսինքն 300 000 բնակչի հաշվարկով,
Հավանական մատակարարման ամսաթիվը տատանվում է գարնան կեսերի վրա, էլի ինչպես ամբողջ աշխարհի համար։ Խոսքը վերջնական հաստատված ապրանքի մասին է։ Իսկ փորձնական ապրանքներ հիմա կան աշխարհում եւ օգտագործում են տարբեր փորձարկումների ժամանակ, թե Ռուսաստանի Դաշնությունում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում։ Մենք նաև ուղիղ բանակցություններ ենք վարում, բայց ուզում եմ նշել, որ այդ բոլոր ապրանքները նաև կան իմ ասած այդ միջազգային պլատֆորմի մեջ, եւ եթե օրինակ ռուսական պատվաստանյութը հաստատում ստանա վերջնական ԱՀԿ-ի եւ այդ պլատֆորմի կողմից, մենք կարող ենք ընտրել նաև այդ ապրանքը կամ ամերիկյան ապրանքը, որը որ կլինի ավելի արագ եւ ավելի էֆեկտիվ որոշելիքը մերնա լինելու, ու մենք այդ որոշումների կայացման պրոցեսը տանում ենք հաստատմանը եւ փորձարկումների զուգընթաց։ Շատ լավ, այսինքն մենք պատվաստանյութի ձեռքբերման պրոցեսից հետ չենք մնա վստահաբար։ Մենք աշխարհին համընթաց գնում ենք։ Իսկ 300 000 դոզայի կասում դա ինչ հաշվարկով ենք դա դրելի։ 300 000 բնակչի 600 000 դոզա, որտեղ 2 դոզա է լինելու։ Դա շատ պահպանողական հաշվարկ է, պարոն վարչապետ, հաշվի առնելով էլի անորոշությունները, որովհետև մենք չգիտենք պատվաստանյութի առկայության պահին դրա իրական պահանջարկը ինչքան է լինելու, իմ ասած օրինակ ապրիլ ամսին։ Եվ երկրորդը, հաշվի առնելով մեր փորձը այլ նմանատիպ հիվանդությունների դեմ պատվաստման, օրինակ գրիպի դեպքում մենք տարեկան ձեռք ենք բերում մոտ 180 000 քաղաքացու պատվաստանյութ եւ դժվարությամբ ենք հաճախ դա սպառում, իմանալով այսպես ասած ավանդույթները մեր բնակչության պատվաստվելու, դրա համար պահպանողական սցենար ենք ընտրել, բայց եթե բարեբախտաբար եւ կարիքը լինի եւ հաջողվի դա անել, ապա հետագայում կավելացնենք նաեւ քանակները։ Այսինքն դրանով սահմանափակված չեն լինի։ Այդ սկիզբն է։ Դե չնայած պետք է նաեւ կանխատեսել, որ իրականում սկզբնական շրջանում այդպես շատ լայն հասանելիություն չի ունենա պատվաստանյութը եւ որոշակի դեֆիցիտ կլինի շուկայում։ Ոչ թե դեֆիցիտ, այլ հստակ խմբեր են լինելու, օրինակ դրանք քրոնիկական հիվանդություն ունեցող քաղաքացիներն են, տարած մեր հայրենակիցներն են, փակ հաստատություններում ապրող մեր հայրենակիցները, բուժ աշխատողները, որոնք որ շատ են շփվում, դա իդեպ սկզբունք է բոլորի համար, որտեղ միևնույնն է բոլորը չեն կարողանալ անել ամբողջ աշխարհում։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, մենք շեղվեցինք։